Այսօր կուզեմ բացատրել բարուրը ծև հաջորդականությունը։ Եթե որ գծրակրենք մեր գլուխը եւ գիտենք որ ունակությունները պետք է սորվին, սորվողները, պետք է հիշենք որ մեկ օր դալ ամեն ունակությունը պետք է չպավեր։ Պետք է բազմաթիվ անգամ ամեն ունակություն, ամեն լեզուն, ամեն նախատասություններ կորսացենք, որ հիշեն եւ գրնալալ, որ առաջին անգամ կհասկնան, ինչ կսենք, բայց դժվարը լա իրենց սելու։ Անոր համար բազմաթիվ փորձեր կուզեն։ Անոր համար բարուրացև ծրագրություն գնենք, բարուրացև հաջորդականությունը։ Բարուրը, բարուրացևը, ուրեմն աս է, փամը, որ գտարնա եւ գտարնա եւ գտարնա եւ գտարնա եւ կշարունակե։ Մեր հաջորդականությունը կամ մեր ծրագրությունը այսպես է։ Կսկսինք տաս ընթացքինը, գուդանք փամը, կսորվինք փամը։ Գնալալ, որ ամեն մարդ կհասկանա, բայց մարդիկ դի մորնան, եւ գնալալ, որ գեսը կհասկանան, գեսը ոչ, գեսը գրնան կորսացել, գեսը ոչ, ուրեմն կշարունակենք, չենք դար ճիշտ նույն բանը հաջորդ օրը, ինչու, որովհետեւ ցանցրացուցիչ պետի դառնա, եւ անշուշտ նույն ձևով, ճիշտ նույն ձևով չենք դար բանի հետ, որ նորեն պետի դանք, որովհետեւ եթե անարդյունը վեդեր անցյալ անգամ, գիտենք, որ կալ անգամ անարդյունը վեդ բդլա, ուրեմն կպոխենք, ուրեմն նույն բանը պետք կա խոս, հետո կշարունակենք դարբեր բաներ կսորվինք, բայց հետո ետ պետք կա նորեն նույն բաներ պետք սորվինք, ուրեմն սորվողներեն մասը հիշեցնելու համար բդելա, բայց մասի համար նոր փամը կամ դժվար փամը բդելա։ Կշարունակենք դարբեր բաներ կսորվինք, հետո ետ գուկա, նորեն նույն բանը կկործացենք, որ հիշեցնենք, որ նորեն փորձեն կործացելու, եւ որ հասկանան, եթե առաջին երկու անգամ չհասկացան, եւ այսպես կշարունակենք։ Միշտ ետ գուկան նույն ունակությունները, ոչ մեկ անգամ գուկան, եւ եթե սորվողը տաս չէ, կամ հիվանդ է, կամ չհասկացավ, կամ մրցավ, կսենք, օ, շպախտապար պետք է չես հասկանան։ Ոչ, նորեն պետք դանք, բայց ուրիշ ձևով, ուրիշ ձևով ետ պետք կա, որ հիշեն, որ բազմաթիվ անգամ տեսնեն նույն բանը։ Ինչու, որովհետև երբ որ բզդիգենք եւ մայրի լեզուն կսորվինք, անշուշտ ոչ մեկ անգամ ամեն ինչ կսորվինք։ Պետք է մտածեք, երբ որ 6 տարեկան եք եւ գերցակ դբրոց, 6 տարեկան գսենք լեզվապաներ, գսեն, որ ով որ 6 տարեկան է, իր մայրի լեզվի մեջ սահուն է, սահուն գոհոսի, ուրեմն ամեն ինչ, գրեթե ամեն ինչ գիտե, միայն պետք է ավելացնե դարբեր տաշտեր, դարբեր հադուկ պարեր, բայց ամեն արդահայտելու ամեն դեսակի մեջ գրնա խոսի։ Ուրեմն այդ օրվան առաջ, երբ որ 6 տարեկան են, քանի անգամ լսեցանք
nuin panir. Pari luis, spesis, inchkenes gor, gitsir, miener, durinzi, kanyankam. Voch hazar, voch yergu hazar, voch vets hazar. Krete hazar hazar ankam. Lesetsang nuin nakhatasuner, nuin panir. Ուրեմն ադգա բնական բարուրացեվ հաջորդականությունն է, որ ամեն օր կրետ է նույն պաներ կլսայնք, ուրեմն կիդայնք և գրնանք կործացել։ Ինչ որ միայն երկու անգամ, երեք անգամ լսեցանք, գնալ էր, որ հասկնանք, բայց կործացելու համար, ասելու համար ճիշտ վիճակին մեջ և ճիշտ ձևով, անշուշտ Չժվար բիդլա, անոր համար բզդիկները չապահաս ներուն դարպեր գխոսին, որովհետև պավագան փորձարություն չունին։ Ուրեմն մենք որովհետև լեզուն գուտանք դասարանի մեջ, ավելի չժվար է, մենք պետք է բնության պես դանք, բայց ադկան ժամանակ չունինք, Եվ պնական ձևով պիտի չկար, որովհետև մենք գուզենք թեպի առաջ չկալել, ուրեմն անշուշտ պետք է ձրակրենք այդ բանը, պետք է վաստահինք, որ ետ պիտի կա։ Եվ երբ որ ետ գուկա, պետք է վաստահինք, որ նույն լեզուն բդլա, նույն պարեր, նույն նախատասություներ, նույն phrases, ֆրասեներ բդլա, որովհետև եթե գպոխենք, ուրեմն նույն նույթն է, բայց ուրիշ ձևով գարդահայտվինք, սորվող ինչպես պիտի հասկանա։ Ինչ որ լսած է, գիտե, բայց ինչ որ լսած չէ, չի հասկանա։ Ուրեմն անոր համար պետք է ձրակրենք մենք, որ վաստահենք, որ ճիշտ նույն բաներ գուտանք բազմաթիվ անգամ և դարբեր ձևեր։ Ուրեմն օրինակ մգուզեմ, դալ դակոտերենի տասեն, Հոս որդ երեկ, գուտանք սկացություներ, ուրեմն ես ուրախ եմ, ես դխուր եմ, ես կիչ մավելի մեծ կնը, ուրեմն ես հոգնած եմ, գվախնամ, հիվանդ եմ, ուրեմն գուտանք սկացությունները և գկործացենք և ինչպես կհասկնան, որովհետև հոս նգար մգա, ուրեմն նգարը գպացադրե ինչ կնշանակ է, ուրախ եմ, դխուր եմ, գվախնամ, չղայն եմ, ուրեմն գհասկնամ, հոգնած եմ, գհասկնամ և գպործեն, բայց անշուշտ առաջին օրը գպործեն և դժվար է, և պետք է նային, ասիկա լաստակ մնե։ Ուրեմն լաստակ ունին, պետք է նային լաստակին, որովհետև դժվար է գմոնան։ Կալ օրը, ուրեմն գկործացենք, գսենք ինչպես կսկաս կպատասխանեն լաստակով, կալ օրը ուրեմն օր չորս, նորեն գկործացենք, ուրեմն գսկսինք տասը և ամեն մարդին գհարցնենք, ինչպես ես այսօր, և բետք է բազխանե անշուշտ նորեն գուտանք լստագը, ուրեմն կիչ մա որիշ ձևով գկործացենք և լստագ ունի, և գավելեցնենք պաման, գավելեցնենք ինչուը, ինչպես ես այսօր դխուր եմ, ինչու, որեմն գուտանք ինչուը գպացադրենք ինչ է գհասկնան և պազմթիվ անգամ գկործացենք, որ ասեն դխուր եմ, որովհետև տրամ չունիմ, չեմ գիտեր ինչ, որեմն գկործացեն նորեն, երբ որ գհասնինք օր հինգին, վիդյոն ունին, որ թիդեն տասեն առաջ, Եվ նորեն հարցնենք, ինչպես ես այսօր, ուրեմն ուրիշ ձևով պիտի պատասխանեն, որովհետև դարբեր օր մն է, և նորեն պիտի հարցնենք, ինչու բաժարմա պիտի դան, հետո պիտի սկսենք հարցնել
her sene yıl. Ay sor, inç beses, yerek inç beseyiz, ye vaha inç bes bedelas. An şuş vaha çem kider, oremen ge gudank çem kider. Fayt garzem te orak bedelam, vor vedev ay spes. Oremen nüin paner noren ge korsatzen. Yer vor hos gasning, mets masse, lastagin betkçunin, gehişen. Բայց անշուշտ մեկ շաբաթ վերջ պիտի մորնան, ուրեմն միշտ բադրաստ է, ասիգա, միշտ գուդանք ասիգա, ով որ գուզե նայիլ գրնա, և ուրախ եմ դխուրեմ, հիվանդ եմ, գամաց կամաց կհիշեն, հետո ուրիշ պամը գրնենք, և ետ գուկան, ուրեմն գուզեմ չեմ ուզեր կսորվինք, որ ուտ է, որ յոտ է, որ եմ կսորվինք ունիմ չունիմ, գուզեմ չեմ ուզեր. Հիմա երբ որ գհարցնենք, ինչպես աս այսօր, գսեն դխուրեմ, գսենք ինչու, գհարցնեն, որովհետև գուզեմ գադումը ունենալ և չունիմ։ Ուրեմն ուրիշ պամը գնենք գոր, բայց նորեն գկորսացենք, դխուրեմ, հիվանդեմ, խուգնածեմ և այլան։ Ուրեմն ետ գուկա, ետ գուկա, ետ գուկա։ Հետո ուրիշ պամը գնենք, ինչ կսիրեշ, ինչ չես սիրեր, և գպոխվի, ուրեմն նոր պաներ, ամեն որ նոր պաներ գնենք, հետո երբ որ գհասնինք հոս, ուրեմն օր դասն է, օր դասն է, օր դասը բադմություն մագուդամ, կարտուն է, բանդեսին է, ուրեմն կձգրած բադմություն է, և գհարցն եմ, ինչ կբադահի գոր, ինչ գնեն գոր, ինչ գզկան գոր, և գտեսնեն, որ գենտանիները գվախնան, հետու ուրախ են, հետու անոտի են, հետու հոգնած են, հետու դխուր են, և այլան, ուրեմն գուկան, նույն նախատասությունները գուկան բադմության մեջ, անչուշ հոս ինչ գդարպերվի, որովհետև չեմ ասեր, որ ես եմ, կսեմ, որ անոնք են գամ ինքն է, ուրեմն հոս լաստակ մոնի, նորեն լաստակը գուդամ, բայց ուրիշ պամ մոնի, գսեմ ես ուրախ եմ, թուն ուրախ ես, ինքը ուրախ է, գծեցնե ինչպես պոխեմ, ուրեմն գուդամ այս լաստակը, հիմը գհասկնան ինչ գնշանագ է, կիտեն ինչ գնշանագ է, բայց գծեցն է ինչպես պոխենք պարը, որ ուրիշ պամմը նշանագ է, վախ ունի, գվախնա, ես գվախնամ, թուն գվախնաս, ինքը գվախնա, ուրեմ են գպացադր է ինչպես պետք է պոխեն պարը, հետո բադմության մեջ գհարցնեմ, գենտանի ինչպես կսկա գսեն, ինքը գվախնա, որվետև արդեն կինեն գվախնամ, որեմ նորեն գհիշեցն է, բայց ուրիշ ծևով նույն պաներ գկործացենք, և գավելեցնենք, ավելի պարտ գտարնա, որեմ բադմության մեջ պիտի գործացենք, ավելի ուշ երսանք, հոս, կարտուն մը բդիկծեն, որեմ են բադմություն մը բդիկծեն, կանվավով կշինեն նգարները, և բետք է պացադրեն, անշուշտ հոս սկատություներ բդի փորսծեն, անշուշտ որվետև բադմություն մն է, բդիսեն որախեր, որվետև, բայց ես չեմ կիտեր որ սկատություն բադմությունը, բդի շինեն բադմությունը,
Չեմ գիտեր ինչ պիտի պատմեն։ Ուրեմն նորեն պատրաստ է, ադիկա գրնան նայիլ, գրնան կորսացել, բայց հիմա առանց օգնությամբ պիտի կորսացեն, ուրեմն գրնան նայիլ, գրնան ասել, ուրեմն անոնք ուրախեն, որովհետև պատմության մեջ դրամապանական է։ Ուրեմն նորեն պիտի կորսացեն, նույն բաներ, որ սորվեցանք օր 3, բայց հիմա օր 15, և ուրիշ ձևով գուքան, և ավելի հետաքրքրական բամը գնենք, ուրեմն գշինեն պատմություն, ավելի ստեղծական, ավելի հետաքրքրական բամը գնենք, բայց ամեն քայլին գվստահին, որ նույն բաները ետ պիտի գան, որովհետև ինչ որ ետ չի կար, պիտի մոռնան, վստահ եմ, որ պիտի մոռնան, որովհետև բազմաթիվ քանի հազար անգամ պետք է գա ամեն ինչ, որ հիշեն, և անշուշտ ոչ միայն ես ուրախ եմ, ես ուրախ եմ, ես ուրախ եմ, ես ուրախ եմ, այսպես ձևով պետք է գա, բայց վիճակի մեջ մոգ պետք է գա, ուրեմն պատմության մեջ պետք է գա, ինչ իմաստ պետք է ունենա, երբ որ իմաստ ունի, ավելի պետք է հիշեն, ուրեմն տարբեր իմաստներ գուտանք, և գնալ ալ, որ երբ որ հոս օր 15, երբ որ գիտեն քարտունը, պատմությունը, գնալ ալ, որ այս օր առաջին անգամը գհասկնան, որ հոգնած եմ, այսպես գսվի, գնալ ալ, գամ միշտ սխալ ձևով գհնչեն, այս օր առաջին անգամ ճիշտ ձևով գհնչեն, ժամանակ գարնե, բայց արիտները պետք է դանք, ոչ միայն օր 3 դանք պամմա, և օր 20 սպասենք, որ գիտեն, ոչ, անշուշտ մորնան, մորցան, ուրեմն ուրիշ օրինակ գուզեմ տալ, հոս, օր 20, գես հու խաղմը պիտի խաղանք, ուրեմն մարդիկ պիտի ունենան, անտարաբես, ով որ տասի մեջ գա, գտնենք նգարները, և պետք է որոշեն ով են, ուրեմն ես նարոդն եմ, և պետք է պացադրեմ ով եմ, առանց անունը սելու, ուրեմն գսեմ, ես ուրախ եմ, որովհետև 3 գադու ունիմ, և պետք է գիտնան ով է, ուրեմն անշուշ նոր նույն բաներ նորեն պիտի խորսացեմ, և գրնամ դալ, ադիգա եթե դժվարություն ունին, գրնամ դալ, բայց հիմա, որովհետև մասամբ լավ գճանչնան, իրենց համար չյուրին է, և նոր բաներ ու վրա գրնան գիտրոնանալ, ուրեմն պիվիտ սկիմա գկորսացենք, ուր որ ձանոտ պաներու գավելեցնեն նոր պաներ, որ ավելի երկար և ավելի պարս պաներ արդհայդվին, ուրեմն հոս ետ գուկա նորեն գկորսացեն, ես խաղը ընդրեցի, որովհետև պիտի կորսացե ինչ, որ արդեն դեսանք, պետք է վաստահիմ, երբ որ գծրակրենք, պետք է վաստահիմ, որ նորեն պիտի կա, բայց ոչ միայն ամեն օր հարցնեմ, ինչպես ես, և ասեմ ուրախ եմ, և ասեմ այո լավ, պետք է փոխվի, բազմաթիվ ձևով պետք է կա, ադ է բարուրացև հաջորդականությունը։